Ամեն ինչ սկսվեց հավատից ու շարունակվեց պայքարով։ 2025-ը ոսկե տառերով գրվեց Նոայի պատմության մեջ։ Ռեկորդային 19 անընդմեջ հաղթանակ տոնելով դարձանք Հայաստանի չեմպիոն։ Նվաճեցինք Հայաստանի գավաթը։ Այնուհետև սկսեցինք մեր ճանապարհը եվրոպական մրցասպարեզում։ Նոան դարձավ առաջին հայկական ակումբը, որը երկրորդ տարին անընդմեջ դուրս եկավ եվրոպական մրցաշարի հիմնական փուլ։ Ապա նոր պատմություն կերտեց, հաղթահարելով UEFA կոնֆերենցիաների լիգայի փուլը ու նվաճելով փլեյօֆի ուղեգիր։ Տարին ավարտվեց, իսկ պատմությունը կշարունակվի 2026 թվականին, քանի որ մեր երազանքների գրքում դեռ շատ տողեր կան։ Միասին դեպի նոր տարի, միասին դեպի նոր նվաճումներ։ Առաջ Նոա, առաջ։